Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Առաջինը ես ողջունում եմ ոչ միայն Երևանցիներին, այլ մեր Արցախի հայությանը։ Սիրելի Արցախ, ողջույն! Դուք ճիշտ եք, սիրելի արցախցիներ։ Ամեն ինչ որոշվելու է Երևանում։ Եվ այդ որոշումները, որ այսօր ձեր շրջափակել են, նույնպես տեղի է ունեցել Երևանում։ Իհարկե այլ մայրաքաղաքներ նույնպես ներգրաված են եղել այդ հանցավոր որոշման մեջ, բայց այնուամենայնիվ որոշումները կայացվում են Երևանում։ Հենց դա է պատճառը, որ մենք ներկայացրել ենք քաղաքական հայտ այս լուրջ քաղաքական գործընթացում. Վերցնել Երևանը, ազատագրել Երևանը թշնամուց։ Մենք իրավունք չունենք մեր Արցախի, մեր խղճի դեմ գնալ, և մենք իրավունք չունենք մեր խղճը թողնել Երևանից։ Այսօր Արցախը, մեր 120,000 արցախցի հայերը մեր խղճն են, պահում են մեր պատիվը հայկական բարձրավանդակում ապրելու և լինելու համար։ Նրանք են մեր անվտանգության երաշխավորը։ Այսօր շատ խորհրդանշական օր է։ 1990 թվականին, երբ ընդունվեց հռչակագիրը մեր անկախության, հռչակագիրի հիմքում էր նորից Արցախը։ Մենք Արցախով ենք դարձել պետականություն այս 30 տարիների ընթացքում։ Արցախով ենք առաջին անգամ մեծացրել մեր զարդած հայրենիքը։ Մենք Արցախով առաջին անգամ դարձանք 42,000 քառակուսի կիլոմետր։ Արցախում են մեր սրբությունները։ Այս զավթիչները հանձնեցին արցախապատկան տարածքները և մեր սրբությունները։ Հազարամյակների հադրութը հանձնեցին թշնամուն։ Շուշին, մեր Ղազանչեցոց գեղեցկուհի վանքը, մեր սրբությունը հանձնեցին թշնամուն, որ այսօր դառնա մզկիթ։ Դադի վանքը հանձնեցին թշնամուն, և ի՞նչ եք կարծում, այս զավթիչները չեն հանձնելու ձեր մանուկներին թշնամուն, չեն հանձնելու Էջմիածինը թշնամուն։ Մենք ունենք ևս հռչակագիր, դեռ շուրջ 100 տարի առաջ, 1918 թվականին մեր նախնիները, մեր քաղաքական այրերը ստիպված և լուծարվում էր Անդրկովկասյան այդ կեղծ, չգիտեմ, միավոր հանրապետությունը Դաշնային, ստիպված մայիսի 28-ին հայտարարեցին, որ իրենք հռչակում են հայկական բոլոր գավառների նկատմամբ հայկական իշխանության իրավազորությունը։ Այսօր նույն էլ մենք, Արցախը հայկական է, և իրավազորությունը տարածվում է հայկական իշխանության Արցախի նկատմամբ։ Սիրելի հայրենակիցներ, մենք քիչ չենք, 10 միլիոնից ավել հայություն կա, ով ապրում է աշխարի տարբեր երկրներում և աշխարհաքաղաքական կենտրոններում, Եվրոպա, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Միջին Արևելքում նույնպես մենք ներկայացված ենք և հարգված ենք։ Մենք մեր ուժը պետք է համատեղենք և օգնության հասնենք մեր Արցախի հայությանը, բացենք մեր ձորի, մեր ճանապարհը, մեր կողմից կառուցված և բացված։ Դա է մեր առաջնային առաջադրանքը այսօր, իսկ դրա համար մենք պետք է Երևանում հիմնադրենք ազգային քաղաքական իշխանություն, ազատագրելով մեր կառավարության շենքերը թաթարներից, կովկասյան թաթարներից, ովքեր ուզում են մեր երկիրը վերացնեն ուղղակի դժողքի։ Չկասկածեք, բոլոր ճանապարհները և այն հողերը, որը հանձնվեցին թաթարներին, բերում են դեպի Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մարզ, որպեսզի այդտեղից և Նախիջևանից մտնեն Երևան։ Երևանում կառուցապատում է տեղի ունենում թաթարների համար, թաթարական գումարներով։ Հետևաբար, որպեսզի Երևանը լինի իրապես հայկական քաղաքական հայտ ներկայացնող կենտրոն, մենք պետք է ազատագրենք Երևանը թշնամուց։ Ուրեմն, մինչև սեպտեմբերի 17-ը նույնիսկ մենք դա կարող ենք անել։
Միջև սեպտեմբերի 17-ը բոլորս գործի ենք անցնում, ազ